Ազգային ժողովում այսօր առաջին ընթերցմամբ ընդունվել է պատերազմում զոհված քաղաքացիների ժառանգության փոխանցման կարգը պարզեցնող նախագիծը։ Մեկ այլ նախագծով 300 000 դրամը գերազանցող գործարքները կիրականացվեն անկանխի եղանակով։ Ազգային ժողովն այսօր ընդունել է նախագիծն առաջին ընթերցմամբ։ Կողմենքը վերարկել քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամները։ Խորհրդարանում սկսվել է Կենտրոնական բանկի նախագահի տեղակալի ընտրության հարցի քննարկումը, առաջադրված է քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից ներկայացված Հովհաննես Խաչատրյանի տեկնացությունը։ Տեկնացուն իր խոսքի ընթացքում հայտնել է, որ դեկտեմբերի վերջի դրությամբ 12 ամսյա գնաճը Հայաստանում կազմել է 7.7%։ Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանը հայտարարել է, որ Արցախում պատերազմի հետևանքով դժվարկացության մեջ հայտնված ֆիզիկական և իրավաբանական անձանց վարկային պարտավորությունների կատարման ուղղված պետական աջակցության ծրագրի շրջանակում ստացվել է 47,000 հայտ, որից 8,352 հայտը արդեն բավարարվել է ավելի քան 10 միլիարդ դրամի շրջանակներում։ Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի փաստաբանական խումբը հայտարարություն է տարածել, որի համաձայն իր վերաբերյալ քրեական գործով դատաքննության փուլում Տոնոյանը պահանջելու է դռնբաց դատական նիստեր քրեական գործի հրապարակային քննություն ապահովելու համար։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը որոշում է ստորագրել Հայաստանի և Ղազախստանի միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի հայկական կողմի կազմը հաստատելու մասին, հանձնաժողովի հայկական կողմի համանախագահը լինելու է էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Փաշինյանի մեկ այլ որոշմամբ Էդգար Փարվանյանը նշանակվել է Արագածոտնի մարզպետի տեղակալ, մինչ այդ Փաշինյանի մեկ այլ որոշմամբ այդ պաշտոնից ազատվել էր Տիգրան Եղիազարյանը։ Հայաստանում վերջին մեկ օրում կորոնավիրուսով վարակման 360 նոր դեպք է հաստատվել, արձանագրվել է վիրուսային հիվանդությունից մահվան 2 դեպք, մահվան ևս 2 դեպք էլ արձանագրվել է Արցախում, այնտեղ վարակման 8 դեպք է հայտնաբերվել։ Ռուսաստանը կարող է իր միջուկային զենքը տեղակայել Միացյալ Նահանգների ափերի մոտ, այս մասին գրել է New York Times-ը։ Դա կարող է հանգեցնել 1962 թվականի Կուբայի հրթիռային ճգնաժամի նման արճակատման։